պատմեք, ինչ եք իմացա, եթեք իմացա։ Երեք իմացանք, որ միջով վաղը ժամը 9-ը ժամանակ են տվել դուրս գալու համար։ Հնարավորություն չունենք դուրս անելու, ուրիշ տարբերակ ունենք, ամենակից տարբերակը գտնում ենք դեպրոդուկցիան վարելը, չեմ թողել թուրքերին։ Այս ինչ է։ Այս խանութը։ Սարական առևտրային խանութ։ Իսկ տունը։ Տունը ոչ ներքևում է, սա մի քիչ հետո տունը կվարեն։ Նույն ձևի ու ոչ մի չեն քանում տունը, հանել ենք ընտանը երեխեք ծոյերը, նույն ձևը տունը կվարեն, որը հնարավորություն չունենք այսքան շուտ կարճ ժամկետում ես իրանում։ Հա, որոշել եք վարեք ամբողջ։ Ոչ մի ամենակի ստաբերը կվարեն։ Ինչքան ժամանակ եք ստեղ ապրում։ Ես ասեմ 17 տարի ապրում։ Այսքան ստեղ եք ապրել, երեխեքին մեծացրել։ Հա, երեխեք ստեղան, ծովի երեք հատաղա ունեմ, իմ Հայաստանում երեխեքս։ Ինչ տարիք են։ Մեկը 6 տարեկան, մեկը 4 տարեկան, մեկը 4 ամսեկան, մի քանի օրից։ Ուր եք գնալու։ Ինձ մեկը բայնեցալու երեխեք, իսկ մոտ երեխեք մարդում են, հետո չի գիտեմ, դա չինչ կլինի, անորը չի գիտեմ, որոշ ենք ընտաստում։ Չէ գիտեք, ընդեք կմնաք ստեղ տգաք Հայաստան եղարը։ Չէ, բնականաբար ստեղ կապրենք, որոտե մենք չունենք թողելու ինչ-որ մի բան։ 100% մենք վայելենք, մեր տողածը, մեր արածը մեր քնիքը չենք թողել, ուրիշ մեկը վայելի։